սիրում լսել ուրիշի խոսակցությունների գաղտնալսումները։ Մոտավոր 20 հոգի։ Մենք չկոտրենք ավին սիրտը։ Յով ջան վերջ։ Երվան Զախարյանին հրավիրումա դատախազություն։ Համբոլ։ Արցակուրթային Արմ Կոմեդին է Արի ստենդափ ակումբից Կենթանի հանդիսատեսի հետ եկեք մի անգամ էլ ապացուցենք այսքան Կենթանի, այսքան ժիվոյ, կենսուրախ, չգիտենք ինչու կենսուրախ, բայց չնայած ազգային ժողովը գնացել է Արցակուրթ, բայց մենք շարունակում ենք պախատանել, որովհետև մենք թույլ չենք տա, որ դուք երբևէ նայեք այն դառը առանց վանիլայի համի լուրերը, առանց մեզ։ Եվ սա մեր նախավերջին հանդիպումն է Արի ստենդափում, եթե ամսի 24-ին եւս ուզում եք գալ մասնակցել, մենք հղումը կթողենք, տոմսերը առեք, եկեք միացեք մեզ հետ նկարվեք։ Իսկ եթե չեք կարողանում, մի բաժանորդագրվեք մեր ալիքին եւ աջակցեք մեզ Patreon-ով, որտեւ Patreon-ը միակ բանն է, ինչ մեզ հետ է պահում պորնոկությունից։ Ու ամեն դեպքում ինձ չգիտեմ քեզ ոնց, բայց իմը հետա։ No, nothing. Okay. I can hit 30 on it. Okay, Ժորժան, ով է ուզում սկսենք Ավինյանի եւ Գազելի մասին լուրից։ Այո, դա պահանջված է Ավինյանը եւ Վերջին Գազելը, ահա Վերջին Գազելը, ոնց է սերիալի Դիանա Գրիգորյանի սերիալի անունը, երբ fashion blogger-ը մոռանում էր հերախոսը Գազելիում, Վազելի Վարդ Գարսևանը ոչ մի խոչընդոտի առաջ չի կանգնում եւ վերադարձնում է նրան իր հերոսը։ Կներես սինոպսիսը շաքարով կտրեմ, բայց այդ ընթացքում Ավինյանը որոշեց նիրյատ լինել եւ մեգա սուպեր անակնկալ մատուցել բուն ուղևորներին։ Այսօր մի հատ այս փոքրիկ անակնկալ ունեմ։ Այս 70 գիծը փոխարինում ենք նոր ավտոբուսով։ Ես էլ առհասարակ Երևան քաղաքում Վերջին Գազելն եմ, որ գիծը դուրս գալիս։ Սրանից հետո ես գիծի վրա ման ավտոբուս աշխատել։ Մենք իրար հետ բոլորով Երևան քաղաքի Վերջին Գազելի ուղևորներն ենք։ Okay, ինչի ոչ մեկ ոգևորված չէ Գազելում։ Իսկ այն կողքի նստածը բաբշե ակնհայտորեն ծ ժվոյ ատում է Ավինյանին այնտեղ։ Հանրային զարգացման սաստավից է։ Ինչևէ, հա այլ կաներ գոնե ձևի համար։ Դուք գիտեք այդ տղեն, որը տեղա, քանի Կարմիրլենդ քաղաքում չի կտրվե, որ այդ վիդեոն նկարի։ Կարող է ուղևորները ուղակի կռահում են, որ Ավինյանը ճունի դե կարգի վարորդական իրավունք ու թեթևի մեջ օրենք հաղթում իրենց կյանքն էլ վտանգի ընթարկում։ Չի գիտեմ այն ժամանակ ոնց էր, հիմա արդեն դրա մասին բոլորը գիտեն, որովհետև Ավինյանի տվյալները ընկան ինտերնետ։ Բարդեթա, բաբշե իրավունք չուներ այսքան մարդ ավտոյի մեջ ինքը տեղափոխեր։ Էն էլ առանց ամրագոտի։ Հերիքա, հա այդ տղու վրա դենց շուր ակտեր ավելացնես, չէ, ակտախեղ չեն կարում, ով ակողամ, որ այդ մի ակտը սենց լրիվ չոտկի սենց գրվի էլի Ավինյանի վրա, եթե կողմեք ծափարեք։ Մարդիկ, իսկ ով ա դեմ, օքեյ, շտապանել դուրս, օքեյ, օքեյ, չէ, չէ, մնում ենք։ Հեսա գնում ենք մի հատ փոքրի կանակնկալ ունենք շատ կարևոր տեղ կանգնեց ես այս, թե որ ասում է անակնկալ ունեմ ձեզ համար։ Գտվար թե անակնկալը էն է, որ ես ծիծեռնակաբերդի խճճուղու ես Սահակյան շինը, որ ես եկյա կտորս ես ներս արել, անակնկալ կլներ, եթե դա այդ շարքը վերականգնեին։ Բայց այս ստոպ կադրի վրա ակնհայտորեն երևում է, որ այդ ներս արած կտորը ծիծեռնակաբերդի խճճուղու դեռ ներս արածել մնում է ու փող քաղաքապետարանը ոնց որ դից չի կարողացել միջև հիմա հետ քերել Սահակյան, Սահակյան շինից մարդ չկա այսօր։ Սահակյան շինից հետ քերել այդ կտորը։ Ինչևէ, եկեք կենտրոնանանք այս պերֆորմանսի կուլմինացիոն պահի վրա գնաց։ Ջով ջան վերջ։ Էլ չենք կարող գնալ այս մեկում։ Այստեղ ավարտում ենք ստիպված։ Ավարտում ենք, բայց տեղափոխվում ենք նոր գերմանական ավտոբուս։ Նայ, շատ դիկի մի քիչ ուրիշ ռեակցիա էր, չէ՞, ստեղ ակնկալվում։ Ո՞տեղ տես
չպտի գնար, դրա համար առաջարկում եմ, մենք չկոտրենք ավին սիրտը ու տանք այն ռեակցիան, որը ակնկալվում էր վիդեոյով։ Եկեք բոլորս միասին, 1, 2, 3 Վերջապես, հետո կարան կտրեն դնեն, ինչև է, այդ ընթացքում քարոզար շավը ճիշտ է, չի սկսել, բայց դա չի խանգարում Կարմիր լենտախառը Ավինյանին խզարել տարբեր վարչական շրջաններով ու հիմա էլի մի հատ էլ ամոմենտալնելու։ Գիտեմ, ում հիվանդ մտքով անցավ, որ օգոստոսի 43 աստիճան ճռ շոքին շատ լավ միտք լի բևեռային արջի շոր ինչ-որ մեկին հագցնել, դու պատկերացնում ես, չէ՞, որ այդ մարդում այդ բևեռային արջը կուլտ էր ու մարսեր ավելի քիչ կցավար, քան այդ արջի մեջ, նենց որ Greenpeace-ը սրա համար էլ պետք է մի հատ ակտավորի։ Էլ չեմ ասում, որ սպիտակ արջերը մինուս 10-ի տակ են ապրում, չգիտեմ ինչքանով էր սա ակտուալ է սպահին, բայց հեյ, չմոռանանք, որ սա նախընտրական շրջանա և կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ նույն ինքը Նիկոլի նախկին աշխատակիցի օֆիսի օգնականը ասում է, որ այս ընթացքում ոչ մի պրոբլեմ չկա, սա խտոշնի է։ Կապրենք, կտեսնենք, թե որքանով Վահագն Հովակիմյան նախագահ կարողացավ լավ ընտրություններ կազմակերպել։ Կասկածները, թե թափանցիկ ընտրություններ անցկացնել չի կարողանա, անհիմն են։ Դե ասենք նախկին նախագահների օրինակ քաղաքական լինելու մասին։ Նայ, նախկին ԿՀ նախագահներից ոչ մեկը Սերժի ընտանեկան թերթում չի աշխատել։ Իրանից ավելի քաղաքական երևի Նիկոլի Ձեռի են սրտիկի բանով բինտներ մենակ։ Դե բայց եթե ինչ որ խախտում լինի, ինձ թվում է ամեն դեպքում դրա մասին խոսվի, չէ՞, չնարեք։ Չնայած նախկին ԿՊԱԿ-ի պնդումներին, ընտրություններին ընդառաջ արդեն իսկ մի աղմկահարույց պատմություն եղավ։ Շաբաթներ առաջ հետաքննություն իրականացրած լրագրողները պատմեցին, թե ինչպես են Սպիտակի քաղաքապետն ու փոխքաղաքապետը գյուղերի վարչական ղեկավարների հետ միասին ցուցակագրում Երևանում գրանցված, բայց մարզերում բնակվող ընտրողներին, որոնք հոստացել են իրեն ձայնն Ավինյանին տալ։ Էհ, ոնց է, սենց հրաշալի հնարավորություն է այս ԿՀ նախագահին ապացուցել, որ ինքը գոնե 5 գրամ անկախություն ունի։ Հիմա ընդունում ենք խաղադրույքներ, ով է կարծում, որ ծպտուն կհանի, ով է կարծում, չէ, ով է կարծում, որ սա այսպես կաղաղակի ԿՀ նախագահ է։ Ստավք է, չէ՞։ Մեկ, օքեյ, մոտ մերոնք հակամարտիկ են։ Մերոնք խաղացող չեն, այո։ ԿՀ նախագահ Հովակիմյանը, սակայն, այս ամբողջ պատմության մեջ վարչական ռեսուրսի չհրաշահման տար չի տեսնում։ Դա իմ անձնական կարծիքն է, որ այն ինչ որ ներկայացում է ձայնագրությունում, այդ ամբողջ տեղեկությունը վարչական ռեսուրսի կիրարկման հաստ չի պատնակում։ Ո՞վ է սիրում լսել ուրիշի խոսակցությունների գաղտնալսումներ։ Ահա, ես առաջարկում եմ հիմա տենց իրան չհավատալ տենց մի անգամից, այլ լսել հենց բուն ձայնագրությունները, ածազդածիլի են հիշում եք, որ ՀՀԿ տնորեններին էին զանգում, ասում են դուք արդեն կազմակերպել եք, որ գան ՀՀԿ ընտրեն, են իրանք էլ շշ ասում էին, հա, այդ նույն մարդիկ են արել։ Իդեպ իրենց անձնական Դանիել Յուհանիսյանի ֆիպնա ձայնագրել։ Ես լրիվ շոկի մեջ եմ, բայց հա, fact checking պլատֆորմը։ Գևոր Պապյանի օգնականն եմ, ԱԺ պատգամավոր քաղաքացիական խմբակցությունից։ Հա, լսում եմ։ Նելսոն ջան, ուզում եի հասկանալ, մենք ինչ պատկեր ունենք ձեր մոտից, մոտավոր, շատ մոտավոր։ Ինչի կապակ ջան։ Վաղվա բանի, Երևանի գրանցում ունեցողների։ Վաղվա համար նախնական պատկեր ենք ուզում ստանանք, դրա համար հավաքում ենք, էլի բնականաբար շատ մոտավոր թվեր են պետք։ Այսինքն համանքից քանի օքի մոտավոր Երևանի գրանցում ունի, հա։ Հա, որ ու պատրաստ է ընտրի պարոն Ավինյանին։ Ես մոտավոր մի 20 հոգի, հենց այս պապը Երևանի հետ չատ չի էլի։ 20-ի մարդ կա, որ Երևանից չի ու խնդրել են, տենց գրանցում չէ, չէ, մերոնց չեն գալիս, կամ ոչ մի վարչական խախտում էլ ստեղ չկա, կասի ԿՀ նախագահը, ով որ Նիկոլի օգնականն է։ Իսկ եթե մի քիչ ավելի զանգվածային բնույթսակրի։ Ավելի զանգվածային դա, բայց ես ախպերս քեզ ասում եմ, այն ինչը որ հիմա արվում է, ու ասում եմ ախպեր 100% ինսերտե այդ մարդը գործողից մնա։ Բառացի ասում է, որ տղեկ պետք է ընտրենք Ավինյանին, պետքա վիզ դնենք։ Այո, այո։ Այո, ես անկեղծ քեզ հավատում եմ։ Մի մոտ նորմալ
Ռեզուլտատ կախտես։ Նորմալը մոտավոր թիվ է ինձ ասես վաղվա համար պետք է հաշվտություն ներկայացնեմ։ Ես քեզ որ ասեմ, այս տարին որ զրուցել եմ մոտավորապես 30-ից եմ զրուցել, որից 23-ը վստահ ասել են, 7-ն չեն մասնակցելու։ 23-ը վստահ ոստացել է, որ կընտրի պարոն Ավինյանին։ Այո, ճիշտն ասած մի քիչ ավելի որակական առումով ես պահին պատրաստ չի էլի, ես ուզում եմ մենակ քանակ չէ էլի որակով լի։ Պերֆեկցիոնիստներին ես էլ եմ էլի սիրում, սա կատնա ջուրցի Ստիվ Ջոբսների դեպքում է, թե ես 37 րոպե տևող վիդեոն պդի պայթեցներ չէ համացանցը, բայց ընդամենը 4600 դիտում ունի։ Սա էլ ձեզ արդար ընտրություններ քոքից։ Կտրեք դրանց պորտալարը քոքից։ Իդեպ Արման Բաբաջանյան ենք են մասնակցում ընտրություններին, չի իրաց մասին ինչ-որ մի նյութ չկա։ Դե երևի առաջին AM-ը գնացած կլինի մի նյութ նկարած կլինի Բաբաջանյանից մասին։ Ազատությունը, ազատությունն է իրենց մաքսիմալ լուրջ ընդունում եւ նյութանում։ Վարչապետին ուղիղ ասեմ, որ մենք դատապարտված ենք, եթե իրապես մենք մտածում ենք, որ համարժեքության հետ պրոբլեմ կա, իսկ ես կարծում եմ, որ վարչապետը ընդհանուր առմամբ իր վերջին ասուլիսներում եւս այդպիսի արձանագրում արեց, եւ այդ կոնստատանցիան անդադ մենք լսում ենք իշխանությունների կողմից, մենք այս վիճակը հաղթահարելու շատ լավ առիթ ունենք։ Այո, նաև շատ ընդդիմադիր Բաբաջանյանը, եթե հանգարց մի օր է բաղձալի օրը վարչապետին որ տեսնի, ասի, ինչ լավ տեսք ունեք, ես պարապում եք սպորձով, մի հարել եք։ Արա դե չէ, լավ, լավ, տենց մի ասա, մեկ-մեկ սուր բաներ էլ ասում։ Եթե դրա համար անհրաժեշտ է, որպեսի Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա եւ դրանով մենք կարողանանք նոր ընտրություններ ուրեմն անցկացնել, կարծում եմ պետք է գնալ դրան։ Տենում ես մեկ-մեկ սս Նեցոր հերիկա ներկայացես Բաբաջանին, որպես ինչ-որ տենց Նիկոլին անդար շողող քորթող լպրծուն տհաչ, ինչ-որ բարերը գեր արտասանող, մի քիչ էլ գերության հարց ունեցող մարդ։ Ես դες thank you։ Ես չասեցի ճիշտ ասած, կարող եմ մտածեցի, բայց ո՞ չասեց։ Հա, այո, մի թեթև ընենց գազ տվեց Նիկոլի վրա, բան չասինք։ Եվ նպատակը Նիկոլ Փաշինյանին հրաժարական առաջադրելը չէ եւ նրանից հրաժարական ստանալը չէ։ Այ նպատակը համ պարոն վարչապետին ոնց որ չվիրավորել, համ մենք էլ էլի ելնենք ազգային ժողովում իսկ կլինի։ Այդ ամենացանկալի տարբերակն է մեծար գո վարչապետ։ Ներողություն, մեծար գո։ Մեծար գո։ Մեր կուսակցությունը իր ոչ ներուժը ներդնելու է երկրում արտահերթ համապետական ընտրություններ նախաձեռնելու օրակարգի։ Օ, Պաստորեն տենց 3 հոգով էլ տենց կպնելու են, հա, այդ գործին։ Է, 3-ով չեն, Արեգ ջան։ Չմացար Շիրինյանը հերացավ։ Օ՜, Աստված հոգին։ No. Առայժմ Դաշինքից։ Հա, Դաշինքից, հա։ Okay, եթե Դաշինքից այդ լրիվ ուրիշ բան է, բայց ասենք մաղթենք իրան երկար տարիների Facebook ակտիվություն եւ մի քիչ էլ եկեք նախկինազավրներով, հա, զբաղվենք։ Այս վերջերս ցույց ոչ մի նախկին ընենց հավեսով չեն ձերփակալը։ Ավարտվեց Սերյան Օհանյանի հեքը օտարելու հետ կապված գործը։ Ահա, Պաստորեն համ դղյակ, համ կնոջ այդ նկարները Facebook-ում, համ հեք ու քանի տարի են տալու Սերյան Օհանյանին։ 3 տարի շարունակված քննությունից հետո դատախազությունը դադարեցրել է Ձորահեկի գործով առանցքային մեղադրյալ պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանի քրեական հետապնդումն ու եզրահանգել։ Օհանյանը հանցագործություն չի արել։ Ոնց լուրջ։ Պոլնստյո նիվինովն, հա։ 3 տարի դախազ քննել են ու չկա, ոչ մի բան չկա։ Մարդ կարա, նու չարախնդացող էլի մարդ կարա ակամայից մտածի, որ մեղադրանքը ուղղակի տռոց էր։ Բայց ինձ թվում է ամեն դեպքում ինչ-որ մի մեղավոր կա։ Ինքը որևէ տեղեկատվություն չի ունեցել, ինչու այն շուկայականից էժան օտարվում եւ ում է վաճառվում։ Նախկին նախարարը, որը ստորագրել էր գույքի վաճառքի գործարքը, մեղադրանքի սլակներն ուղղել էր էներգետիկայի նախարարությանը, որն այն ժամանակ ղեկավարում էր Արմեն Մովսիսյանը։ Բա բռնեք, բա միչե վարչապետի խազը դատեք այդ նախկին նախարարին։ Ինչու չեն ձերբակալում այդ նախկին ազավրին։ Տարիներ առաջ մահացած Մովսիսյանի նկատմամբ քրեական հետապնդում չի իրականացվել մահվան պատճառով։ Այդ պատճառով։ Օ, օքեյ, օքեյ, ո՞վ է։ Բայց մյուս կողմից դա չի խանգարում Երվան Զախարյանին անդադ ամեն անգամ բռնել, կանչեն դատախազություն։ Նարեկ ջան, ժողովուրդ ջան, եկեք հիշասենք Նարեկին, որ այդ մարդը դեռ երջանկահի շատակ չի։ Ինքը ուղղակի երջանիկ է ամենը։ Լավ։ Իդեպ, այս դեպքից շատ շատ զարմացել էր, նույնիսկ ես չեմ
Թախենա ու կասեմ խույ որ էլ էր, այո, Սակունցը, իսկ Սակունցը հեղափոխությունից հետո շատ հազվադեպ է խույվորում, բայց լսենք։ Մենք ենք դրա մասին այս ժամանակին հրապարակել, որ ակնհայտորեն այդտեղ Սերժ Սարգսյանի հեսայի, Միքայել Մինասյանի, հա, սեփականությունն է դեֆակտո հանդիսացել, հա, կամ այդ մարդը ուղղակի առնչություն ունեցի դրա հետ։ Հիմա եթե չեն կարողացել, ապա ուրեմն կամ ապա շնորհեն, բացառիկ ապա շնորհեն, կամ չեն ուզեց։ Նայեք, իսկ չի կարա լինի, որ համ բացառիկ ապա շնորհեն, համ էլ չեն ուզում, որտեվ էդի վերջին 5 տարիների լավագույն բնութագիրն է։ Դե չբացառեք նաև, որ գուցե Սակունցն էլ անթերի չի։ Սրբապղտություն! Դուրս արի ստեղից, Սակունցին բան չասես։ Օքեյ, իսկ այդ ընթացքում հյուսիսային պողոտայով մեղմորեն ճեմում էր Խաչատուր Սուքիասյանը։ Օգոստոսի 17-ին ներառվում ենք ազատության հրապարակ, ազատվելու Նիկոլ Փաշինյանի դավաճան կառավարությունից, եւ ստեղծելու ժամանակավոր ազատության կառավարություն։ Նայք, ստեղ եկեք տենց շատ չոգևորվենք, որտեվ այո, մի կողմից քպրականի դեմքին ասում են ինչ ուզում են, ինչ որ պետքն է ասում են, այդ հա, բայց մյուս կողմից ասողներն էլ բևեռից են, այսինքն այն նույն կուսակցությունից, որ սատարում ասացնած ռեին, որ ոստիկան սպանեցին, բժիշկներին պատանդ վերցրեցին, ու տենց ընդհանուր հասկացա։ Բայց հեյ, եկեք տեսնենք դրականը, տարածքում լիքը բանկամատ կար ու ոչ մեկը չթալանեցին։ Այդ հա, այս անգամ։ Նու մեկը եթե չհաշվենք, որ իրանք Արա Պապյանին համարում են մտքի գիգանտ, իսկ Արա Պապյանը համարում է, որ Ռոնալդուն, Կրիստիանո Ռոնալդուն օր ու գիշեր սենց ստատուսներ է ձոմնում Արցախի մասին։ Այդ երկրի բոլոր քաղաքացիները ես եմ որոշում, սահմանադրությունն եմ որոշում։ Սահմանադրությունը ցանկացած քաղաքացի իրավունքի զբաղվել քաղաքականությամբ, հավաքվել քաղաքական խմբերում, կայացնել որոշումներ գնահատությունների կամ հրապարակությունների համար։ Հիմա մենք ամեն փաում ենք, հետո քաղաքախոսակ, ես գնա։ Ես ես հակադարձեցի, հիմա դուք հակադարձեք իմ ասածը։ Իհարկե բոլորը իրավունքում են քաղաքականությամբ զբաղվել, բայց այն քաղաքական գործիչներն են լինում դիտանի երկրին, ովքեր փորձ են ունենում, ովքեր որ միջազգային փորձ են ունենում։ Փորձ, միջազգային փորձ, այսինքն ԿՊ-ից ոչ ոք, հա, ոչ ոք սրանք։ Ոնց ոչ ոք, Բահովի Ղազարյանը։ Օհա, նո պարդոն, լավ, եկեք շարունակություն լսենք, շատ հետաքրքիր է։ Կանադան շրջանային երկրների հնարավորությունների քաղաքական դիմակայության եւ տնտեսական հնարավորությունների։ Դե հայտի ասում ենի ոչ ոք, ոչ ոք։ Ոնց ոչ ոք, բայց ինքը Արսենյանը, մենակ Սուքիասյանը 5000 դոլարով, ինչպես շատերի գուցե մոռացել եք, Սիլ Պլազան էր գրել տարիներ առաջ, ինչպես կամ ինչպես վրացներն են ասում, էկոնոմիկուրիս, մեջիկուլի, մեջիկուլի։ Երբ փոստը գնում է Հայաստանի Հանրապետության անվտանգության մասին, նրա քաղաքական համակարգի մասին, նրա դիվանագիտական հարաբերությունների մասին, ես քննել եմ, բայց ես ձեզ չեմ վստահում եւ ձեր նման շատերին չեմ վստահում։ Այդ դիվանագիտության հարցերում ինքը վստահում է մենակ ուղիղ զրո փորձ ունեցող Արադ Միրզոյանին ու այն երեխուն, այն որ վերել են դրել են արդ գործող նախարար, այդ երեխուն է իսկ դե անվտանգության հարցերում վստահում են մենակ ուսուցիչ Սուրեն Պապիկյանին։ Բայց նոր ուսուցիչներին չէին վստահում։ Ոնց, նոր երբ։ Ո՞վ եք դուք կապիտան։ Ես Արմինեն եմ եւ մանկավարժ եմ։ Դուք մանկավարժ եք, գնացեք երեխա դաս իրակե։ Իսկ դուք ինչ պետք է անեք։ Ես էլ պետքա տնտեսություն զարգացնեմ, որ քունը մաղթեր։ Այդ չես ավարտանա։ Տենես Պապիկյանն էլ նույն ձևի ասում։ Որը դա ասենք, որովհետեւ մենք ԿՊ չաթերում չկան, չկան։ Կստացի բանն էլ գնել Սանոսյանն էլ աշխարհագրության ուսուցիչա։ Ահա։ Ինչը բացատրում է իր ասֆալտի մորա։ Իսկ ով կարդացել է Նիկոլի գիրքը, գիտի որ Նիկոլը փոքր ժամանակ երազում էր դառնալ։ Մենակ ես եմ կարդացել այդ անտերը։ Well, երազում էր դառնալ աշխարհագրության ուսուցիչ։ Բում, Սանոսյան, Սանոսյանը իրականացրեց իր երազանքը, դրամայել դառը։ Okay, շատ առաջ ենք անցնում, մնացեք մեզ հետ։ Իսկ այսօր մեր նոր գործընկեր Any Wish Tour, boom, yes! Any Wish! Any Wish Tour-ը ունի համ նոր թույն առաջարկ, համ նվերներ մեր հանդիսատեսի համար։ Նայեք ժորդ, ուրեմն կազմակերպվում է ֆոտո տուր դեպի Իտալիա հոկտեմբերի 17-ից 25-ը, լինելու են 3 քաղաքներում՝ Ռոմ, Վենեցիա և Ֆլորենցիա։
Բայց ի՞նչ է Իրանից ասել ֆոտոտուր, Սերգեյ։ Պրոֆեսիոնալ ֆոտոգրաֆ գալու ձեզ հետ։ Այսինքն ընպահ որ ամուսնուն միշտ ասում են մի հատ կնկարես ու ամուսինը մունավ դեմքով շատ վատ ֆոտոներ է անում, այո, մարդկա որ ամուսինը պետք չի դառը փորձն է վերջ այդ հարցը լուծված է Երջանիկա եւ ամուսինը եւ նկարվողը նկարները լավն է որտեղ պրոֆեսիոնալ ֆոտոգրաֆ է ու լիքը ներող բայց օբյեկտիվն են ու լիքը լայքեր են հավաքում բոլոր սոցցանցերում Հիմա բա ինչի հայտնվեց մեր մոտ այս գեղեցիկ որոշ մարդկանց կարծիքով լուսանկարը բանն այն է որ any wish tour-ը ունի 3 նվեր այն մարդուն ով որ հիմա տեղում ամենախնդալու մեկնաբանությունը կոչեր մտածի այս travel blogger-ի նկարին մոտելում եք ստեղ ասում եք մենք 3 մրցանակ ունենք ի՞նչ մրցանակներ են Սերգեյ Մտածեք, արդեն սկսեք մտածել։ 15 վայրկյան։ Նայեք, երրորդ տեղին մենք կտանք բաժակ Any Wish-ից ու Arm Comedy-ից, երկրորդ տեղին 1 օրյա էքսկուրսիա ՀՀ-ում, որևէ մարս 2 անձի համար, չէ՞, լավ է, չէ՞, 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 շատ լավ, շատ լավ։ Իսկ առաջին տեղին 100 եվրոյի նվեր քարտ, որ հենց հիմա ցենց հանում տալիս ենք, նենց որ մտածում ենք ձեր տարբերակները ամենաճիշտը մեկնաբանությունը, մենք միասին գուցե Any Wish-ի ներկայացուցիչների հետ միասին կորոշենք հաղթողներին, եթե կա համարցակ, արդեն մտեցեք։ Ոնց որ ձեր կա, թե ուղակի ձեր շարժում եք, թե օքեյ։ Ուղակի բան էին պատվիրում։ Հա, կարող եք գորալ դեղից։ Կա, մոստնալը դժվար է։ Դե ասացեք։ Նորվեգիայում ապագա կա։ Ահա, բաժը շատ առաջին ֆավորիտը։ Կարելի առաջի տեղը, կարա երրորդ կախված է ձեր մյուս մեկնաբանություններից։ Ասեք։ Գերա Ղազարյանը։ Հայրենի համար սեղմեք մեկ։ Գերա Ղազարյան ցելոս 2 պակաս։ Ինչ է, ինչի՞ ձեր 2 պակաս չլսվեց։ Գերա Ղազարյանը։ Ահա, մերսի, լավներ, լավներ։ Եթե սպասում ես Սավինյանը գա հետ 70-ով։ Ահա, նայո, դրանից ու ո՞ւմ։ Ճիշտ ժամանակներ համ բան։ Ես առաջարկում եմ հետևյալ կերպ վար։ Ահա։ Եմ Any Fish նորա հրաժարվի՞չ է։ Any Fish ռեստորանը։ Իդեպ թույն ռեստորանից է։ Any Fish նորա հրաժարվում է Ալե Սիմոնյանին ֆոտոտուր տանը ֆիզիկաներ։ Ահա, ստիպված նայմա չկա։ Ուր է այն ֆոտոգրաֆը, այն որ պետք է Իտալիայում, լա ֆոտոգրաֆիա։ Եվ այսպես երրորդ տեղ, կարծում եմ երիտասարդը այստեղ նստած Որն է ձեր տարբերակը? Մորացա։ Դե բաժակից ավել։ Ահա, Նորվեգիայում ապագա կա։ Երկրորդ տեղ Նորվեգիայում ապագա կա, ով ասեց։ Ես ոչ։ Հա, այ ձերն է։ Չէ, դե դիտոր։ Լավ, ուրեմն էսի գնաց Գեր Աղազարյանել Աղազարյանին։ Մարշուտներ ամենակարևորը։ Հա, մարշուտքան ակտուալ էր ու ոնց որ հիմնված էր մեր սցենարի վրա։ Դուք ասիք 70, իսկ մենք ասում ենք 100 համարի մարշուտքան։ Փոխանցեմ, այս ցանկացած tour pattern-ը, որ Any Wish-ից կվերցնենք, 100 եվրո կհանվի այդ արժեքից։ Thank you. Եթե կան մարդիկ, որ մեզ նայում են YouTube-ով, հիմա Espain այնտեղ այստեղ չեն, ապա նրանք կարող են զանգել Any Wish Tour, շշնջալ Arm Comedy, Arm Comedy. Sexy Zane-ը promo code եւ 20 եվրոյին համարժեք ստանալ զեղչ ցանկացած փաթեթի վրա, իսկ եթե հենց ֆոտոտուրին են ուզում մասնակցեն, ապա Սերգեյի քանի եվրոյին Իտալիայի ֆոտոտուրի համար 50 եվրո համարժեք դրա։ Այդ ասում ենք, որ չդատվենք։ Եվ այսպես բոլորիս կյանքում գալիս է մի պահ, երբ ինչ որ մի բան այնքան ուժեղ ես ուզում, որ Աստված քեզ լսում է, եւ Երևան Զախարյանին հրավիրում է դատախազություն։ Այո, բազմաթիվ նամակներ ենք ստացել մեր հավատարիմ հետևորդներից, որոնք իսում էին մեզ հետ այս ավետիսով։ Երևան Զախարյանն ու նրա ընտանիքը հրավիրվել են դատախազության ապօրինի գույքի վարչություն։ You're welcome, people. Դա Երևան Զախարյանը պլյուս, հաջորդով անդեղ Աղվան Հովսեփյան, Գարնիկովիչ, օքեյ, դեռ նստած չէ՞ր։
Мы идем к вам. Вы еще кипятите? Чанцав антамене инк тари у бастиона заврен кишетинг. Ара, без мамы мы держава накин. Хагин авели меч чеш, кан химая. У это аритав кишетинг. Портеци нас канал, ба ова керел монумента. Իսկ իդե պոտելու մասին Զախարյանը այնքան ընտանեկան մարդ էր, որ ընթիկ նստում էր միայն ընտանիքով, ընդհանրապես ուտելը միշտ միասին էին անում։ Ըստ ցանուցման Երևան Զախարյանն ու նրա ընտանիքը որդին, դուստրերն ու կինը հրավիրվել են դատախազություն, քանի որ նրանց առնչվող գույքի հետ կապված իրականացվել է ուսումնասիրություն և կազմվել է ամփոփագիր։ Զախարյանները հրավիրվել են դրա շրջանակում դիրքորոշում ներկայացնելու համար։ Շնորհակալություն Նեյրոստրուկ, բայց ի՞նչ դիրքորոշում պետք է հայտնեն մեծ այդ։ Դա պետք է ասեն, կերել ես, թե չես կերել։ Ձևը դենց է։ Եթե ինքը ասում է, չէ, չեմ կերել, ապա նստացնում է բանդ, որտև դե երևի շատ կերել, հա։ Եթե ասում է, չեմ կերել ու միաժամանակ գործա տալիս, ցուցմունքա տալիս, մեկ այլ նախկին ազավրի դեմ, այդ ժամանակ բաց են թողնում։ Դենց որ ապրենք տեսնենք։ Իսկ այդն մենակ լավ, իսկ այդ ցածքում իրավապահներին մի ամսով կասեցնում են կանեպ կակաչ օպերացիաները հասկանալի պատճառով։ Պետությունը շուրջ 6 միլիոն դոլար է հատկացնում ամերիկացի հայտնի ռեփեր Snoop Dogg-ի համերգի համար։ Միջոցառումը կկայանա սեպտեմբերի 23-ին Երևանի Հրազդան մարզադաշտում։ Չզեկուցվող հարցերի շարքում կառավարությունն այսօր ընդունեց գումար տրամադրելու որոշումը։ Չզեկուցվողների մեջ է զուտ նրա համար, որ ժամանակ խնայեն։ Հանկարծ չմտածեք, որ գաղտնեին պահում ձեզանից, օքեյ։ Բայց էլի, եկեք դրանը կարևորի վրա 6 միլիոն դոլար։ Կարծում եմ ոչ շատ այլ է մեր իսկան բյուջեով պետության համար 6 միլիոն դոլարը։ Մանավանդ հիմա, բայց 6 միլիոնը միայն թվում է, որ մեծ թիվ է, բարեբախտաբար մի քանի շաբաթ առաջ, ինչ որ մեկը գցել էր 23 միլիոն թիվ Facebook-ներ ու 23 միլիոնի համատ 6 միլիոնը, ով համաձայն, որ ավելի փոքր է թվում, չէ՞, 23, 6. Ո՞նց է դա, որ ընդդիմադիրներն էին գցել 23-ը։ Արա Արսեն Բաբայանը չէ՞։ Հիմա 6-ը այդքան շատ չի։ Հարկատունների գրպանից նման միջոցառում անցկացնելու անհրաժեշտությունը կառավարությունն այսպես է բացատրում. Համաշխարհային աստղերի լայնամասշտաբ համերգների կազմակերպումն արդիական է և կարող է նպաստել ոչ միայն Հայաստանի ճանաչելիության և վարկանիշի բարձրացմանը, այլև երկրի տնտեսական աճին։ Սա արվում է զուտ տնտեսական աճի համար։ Դա եկեք մի բան ֆիքսենք, էլի, ամեն դեպքում կառավարությունը դա լուրջ դեմքով ասում է միայն միացած կամերաների առաջ։ Իսկ անջատած կամերաների առաջ մեկ-մեկ խոստումները պարզում են սենց։ Այսօր մենք արդեն գիտենք, որ մեր խոստումների զգալի մասը չենք անելու։ Սպասում ենք նոր անջատած կամերաների ուտեչկային, որտեղ Քերոբյանը սենց գասի, դե Ժորժ ջան, ես Snoop Dogg-ի յանի խենք բերում, ով ինչ որ մեկը մեզ այնց իրոք հավատում էր, որ սա կարող է տնտեսական աճ բերի, հա, ու մեկ էլ, ահա, միացրած էր։ Էլ ինչ խոստում ունի կառավարությունը, որ հետո հաստատ կարող է ջրվի մեկ էլ։ Ակնկալում են, որ համերգի համար Հայաստան 5-6000 զբոսաշրջիկ կայցելի, որոնք էլ ըստ վիճակագրության այստեղ միջինը 800-1000 դոլար են ծախսում։ Ինչ գիտեն, որ գալու են ու հենց այդքան ծախսելու են, ասենք ոնց է Քերոբյանը վերահսկելու, տուրիստը ինչքան է ծախսում։ Որովհետև Քերոբյանը անձամբ բոլորին տանելու է ծաղկաձոր, մի հատ թեթև լանչ անեն, 1000 դոլարը միանգամից fucking գնա, ու տենց մարդիկ թողնեն այդ փողը ստեղ։ Ոնց որ 100,000 ռուս IT-շնիկ բերեց ստեղ, ու ձեր։ Միանձնյա իր ձեռով։ Կամայական որոշում։ Իրա ուժեղ, ուժեղ։ Լավ, ինչև է, առայժմ չգիտենք դե այդ գումարի մեջ ինչքան է կազմում Snoop Dogg-ի հոնորարը, բայց գիտենք, որ գովազ դա ինձ ծախսերը, չգիտեմ, ուրիշ բաները, ուրիշ երկրներում ինչքան են արժենում։ What? Օրինակ Վրաստանի քաղաքացիների մասնակցությունը ապահովելու համար 6.5 միլիոն են նախատեսում ծախսել, 4 միլիոն էլ կտրամադրեն Snoop Dogg-ի համերգն Իրանում գովազդելու համար։ Snoop Dogg-ի ու նրա անձնակազմի կեցությունն ապահովելու անդրաժեշտ ծառայությունների համար կծախսվի գրեթե 64 միլիոն դրամ։ Ստեղ Չարլեզուները ասում են, որ Snoop Dogg-ը այնպես ուրող անձնավորություն է։ Ինքը մեր ընկերներից է, որը փոքր ժամանակ անց Դենց ոնց որ այդ ճանապարհով ա գնացել։ Հիմա այստեղ հարց, բայց այդ հարցը ոնց ա լուծվելու և ում հաշվին ա ուրել Snoop Dogg-ը և որտեղ ուրենի ռեստորան։ Հիշում եք, որ ԿՊ բալգաններից մեկը ժամանակին ասեց միջին վիճակագրական խնջույք, երևի կհավատանեն ուրենի ռեստորան, ասենք։ Դե դրա պակասը դժվար զգացվի։
Էլ մնացած ծախսերն էլ կվերցնենք աղբը վաճառելուց։ Ինչ։ Փոսկագիծը պլաստիկի թափոն է վերամշակում, ճոկում են միայն գունավորը, որ առանձին աղան, մնացածը կափարիչով բռնակով տեխնիկա է մտնում մանր մասնիկների վերածվում։ Անցած տարի մեր եկամուտները աղբի վաճառքից կազմել են 50 միլիոն դրամ։ Ստոպ, չուրախանակ, չուրախանակ դեր, որովհետև այդ պահին զարթնեց հայի մեջի այն տենց բավական հորի մի կտորը, որ ասեց, հրա, աղբի մեջ փող կա, բա ես, բան չի պտի այդ փողը իմը լինի։ Միրբե, ասենք ինչ պտի անի այդ քո ասած հորի հայը աղբի հետ։ Քաղաքացիներից ոմանք ապակին գողանում են, եթե կարելի այսպես ասել, շշերը, ապակյա, և դրա համար ստիպած են եղել փոխել շշերի տարաները։ Սաղ քաղաքում կարող են տարիներով շշերը ուղղակի սենց ծրված են էլ ոչ մեկի վեճը չի, բայց հենց ակուրատն է հավաքես, միացիրուն աղբամանի մեջ նես, միանգամից դառնում է աչքի լույս, precious։ Երբեք չէի սպասում, որ կասեմ սենց նախադասություն, բայց ի՞նչ է անում քաղաքապետարանը, որ աղբը չգողանան։ Այժմ ներգրվում են Եվրոմիության գրանտային ծրագրով հատուկ ապակու համար նախատեսված թափոնամաններ, որտեղ շիշը կցելուց հետո այնուհետև հետ հանել հնարավոր չի։ Հիմա Telcel-ի նման ապահով կպահեն նաև աղբը։ Իսկ բանը, կարող է Երևանի փոշին էլ այտենց ինչ-որ բանի մեջ էս պահենք, որ մի անգամից ցանկություն առաջանա դա գողանալու, էլ երբեք չտենանք ես փոշին։ Երևանի Նոր Նորքի 9-րդ զանգվածի բնակիչները տարիներով բողոքում են տարածքում գործող քարի արտադրամասից արտանետվող փոշուց։ Լիլիթ Աբաջյանն ասում է, փոշին երբեմն այնքան թանձր է, որ ստիպված է լինում փոխել աշխատանքի գնալու իր ճանապարհը։ Ավելի երկար ճանապարհով եմ գնում, միայն նրա համար, որ չնչեմ այդ օդը։ Դե մի փոքր ճանապարհը փոխել է, ոնց որ մասիվի փոխարեն, տենց ոնց որ Սևանի կողքով է անցնում, որ հանկարծ տենց չնգնի այդ փոշու գծի մեջ Երևանի։ Լավ, բայց ի՞նչ է արել արտադրամասը, որ այտենց փոշին է այտենց գոյանում, և այդ ի՞նչ փոշի է առհասարակ։ Օրերս բնակիչներից մեկը տարածել էր իր պատուհանից նկարահանված տեսանյութը, որտեղ պարզ երևում է օդում գոյացած փոշու ահռելի ամպը։ Քարի արտադրամասը շահագործող Էրեբունի գրուպի տնօրենի հետ զրուցել չհաջողվեց, բայց արտադրամասի գործավար Օֆելիա Պողոսյանը փոշին համարեց ոչ թե իրենց, այլ երևանյան քամու գործունեության հետևանքը։ Շաբաթ օրը օրինակ մենք այստեղ նստած էինք, ուժեղ քամի էր։ Մենք ոչ աշխատում էինք, ոչ բան։ Ամբողջ տարածքը փոշի էր, մենք էլ կողքը բոլորը փակ էր, բոլոր տեղերից փոշին գալիս էր, դուրսը բան չէր երևում։ Բայց դրա հետ մենք ի՞նչ կապ ունենք, քամու դեմ մենք կարող ենք ինչ-որ մի բան անել։ Չեն կարում, իհարկե չեն կարում։ Դրա համար մեղավորը այդ համբալ քամինա, քամինա մեղավոր։ Իրա ջեբը գցենք։ Իսկ կարող ամեն դեպքում այդ արտադրամասը վսյոթըքի մարդ ես, ինչ-որ բան անենց չեր արել։ Քամու և փոշու բաժինը Երևանի քաղաքապետարանի երևի ստուգում արեց այդ հարցով։ Ուղղակի զուտ տեխնիկական պատճառով այդ մի քանի օրվա ընթացքում արտանետումների քանակը մեծացել է։ Ըստ տեսուչի Քարերի Ջարդիչ Կայանի աշխատանքի ընթացքում բավարար ջուր չի մատակարարվել, որպեսզի չեզոքացվի փոշին։ Այդ ստուգումներից հետո տեսչական մարմինը արտադրամասի տնօրենին 100 000 դրամի վարչական տույժի է ենթարկել։ Հիմա որ ստուգանեցինք 100 000 դրամի, էլ փոշի չիլնելու։ Իհարկե չիլնելու։ Հա։ Եթե իհարկե քամի էլ չլնի, էլի, որովհետև եթե քամի ծոտը եղավ, մարդ ես, քաքի մեջ ենք։ Բայց ոչինչ էլի կարանք դուգանենք։ Փորձագետն ասում է, առհասարակ վարչական իրավախախտումների համար նախատեսված տուգանքները, որոնք վերաբերում են շրջակա միջավայրի պահպանությանը, քիչ են։ Տնտեսվարողի համար ավելի հեշտ է պարզապես վճարել գումարը, շարունակել գործունեությունը, քան վտանգավոր արտանետումները չեզոքացնող թանկարժեք սարքեր գնել։ Դե լավ լուր է նա, որ քարի արտադրամասին ոչ մի բան չի սպառնում։ Հա։ Լավանելու գործ։ Ուղղակի վատն է նա, որ դե ընդհանուր առմամբ մեզ է այդպես մի քիչ սպառնում, բայց նայեք դրականը փորձեք գտնել, եթե միջև 2215 թիվը տենց ամեն ամիս 100 000 տուգանեն, կարող է Snoop Dogg-ի համերգը փակվենք։ Օքեյ, լավ, եկեք լսենք ինչ ասում։ Վերադառնանք Երևանի քաղաքապետարանի ընտրություններին եւ տեսնենք ինչ են ասում մյուս տեխնացուները։ Դավիթ Խաժակյանն էի ուզում ասել, ծրում ես թեմա։ Դավիթ Խաժակյանը վերջուն, հա։ Լավ, լավ, օքեյ։ Արի, արի, տայի թողնենք վերջուն այս անգամ։ Լավ, այս անգամ։ Ամեն անգամ տենց փորձում ես մեջտեղը սղացնել։ Լսենք ինչ են ասում, այո։ Okay, նախ մենք ունենք այլ տեխնացուներ։ Երվան Զախարյանը։ No, no, ինքը քիչ տեխնացու էր։ Հիմա իրա ձեռքերը մի քիչ կապված են։ Դա դախազությունում Սուրեն Պետրոսյան։
Գիտես չէ, Պրիգոժինին իրականում Լուկաշենկոն չի կանգնացրել։ Էր հարևանի ախպերն է զանգել, ժամանակին իրար հետ են նստած եղել։ Ինչ է խոսում, եթե հեղափոխությունը լիներ, Ռուսաստանը քանդվեր, մենք բոլորս կփրկվենք, Ամերիկան ու Եվրոպան Թուրքին կանեն ու դրախտի մեջ կապրենք։ Արցախի համար չգիտեմ, բայց Սյունիքի համար կարակ հանգիստ ընենք։ Սյունիքը Պարսկաստանին է պետք, ինքը կպահի Սյունիքը։ Օկեյ, առաջին հայացքից նման չի քաղաքապետի Թեկնածուի ոչ մեկը ստեղ։ Չէ, մի ոպե, Թեկնածուն հայտնվում է այս հոլովակի վերջում։ Դուք խաղաղացեր չեք, դուք անօգնական ու վախեցած եք, այն աստիճան, որ ողբն ու վախը դարձրել եք պետական կրոն։ Օկեյ, վերջում քեֆին միացավ ինձ թվում է Աստված, կամ Մորգան Ֆրիմենը, կամ երկուսը միասին, որտեվ տենց էլ չտեսանք, ով է խոսում ու ոնց է լուծելու Երևանի փոշու հարցը, Մորգան Ֆրիմենը։ Համ Մորգան Ֆրիմենը, համ Աստված միացել են ժողովրդական համախմբում, կուսակցությանը ի դեպ ստե շատ խնդալու բան եղավ, ուրեմն մարդիկ նկարել են նախընտրական հոլովակ ուրիշ կուսակցությունները, դեմից ու հետևից Թեկնածուի մասը ասենք ջնջել են, գցել են իրանց էջեր ու մի կեսը մտածում է Բևերի հոլովակն է, կեսը մտածում է Դաշնակների հոլովակն է, ու տես վիրուսային ա դարել ես հոլովակը։ Այդ դրա համար Խաշակյանը սկզբից միջև էր, ցենց չոտկի ինքն է, որ ոնց է կտրես, մեկ է Խաշակյանից վերել։ Չլավ watermark։ Այո, բայց վերջը տեսնելու ենք ես կուսակցության։ Good, you're funny. Ես տեղում հորդեցի։ Տեսելու ենք ես մարդուն կուսակցության ղեկավարին։ Պետության օրակարգ կարող է համարվել այն օրակարգը, որի հիմքում ընկած է պետության կենսունակության բարձրացումը։ Ահա, պետության կենսունակությունը կբարձրացնենք եւ կլուծենք Երևանի փոշու հարցը։ Ահա։ Իսկ հիմա դե եկավ այն բանը, որ արդեն կարենք Խաշակյանին էլ ցույց Գարայի, բայց ես տեսնում եմ ակումբի տերերը ասես ձեռով են անում, որ ուրիշ ստենդափ կամեզնից հետո։ Ո՞վ է կոմ, որ Խաշակյանին եւ ո՞վ է կոմ, որ Խզմալյանին նախընտրական ծրագիրը լսենք։ Ո՞վ է Քտո զա Խզմալյանը։ Դավիթ ջան, մենք անզոր ենք, անզոր ենք։ Տեսակ, մենք ուզում ենք, մենք փորձում ենք։ Իսկ այդ ընթացքում Տիգրան Խզմալյանը հարցազրույց տվեց Միստր Բինին։ Եվ պատմեց Միստր Բինին քաղաքի որոշ հարցեր, Միստր Բինին ինչ-որ հարցեր տվեց քաղաքի մասին։ Միստր Բինը? Ու այդքանական չէ, ուղղակի լսենք Խզմալյանին։ Գիտեք, մենք ունենք նաև այլ խնդիրներ, ես կուզեի դրանց մասին խոսել, օրինակ Երևանի ինֆրաստրուկտուրայի, հա, կոյուղու, քանի որ սա համապարփակ եւ համալիր խնդիր է, համակարգային խնդիր է, Երևանը պետք է փակել։ Okay, հենց հիմա Կամո Արիանը եւ Արգիշտի Մենուայևիչը ինֆարկտ ստացան։ Դե իրականում Խզմալյանը շատ նորմալ բան էր ասում, ուղղակի դա իր այնպես դրամատիկ ձևերով է ասում։ Դուք չլսեցիք։ Հա, դու նորմալ չլսեցիք դուք։ Իսկ հետո Միստր Բինը հստակես նոր հարցեր տվեց եւ Խզմալյանը բացատրեց, որ Երևանը ոնց որ այն կերակրող մայրերից լինի, որը ցիցիկը թաքցնում է իր մյուս երեխաներից, ասում է, չտա, այտենց ինչ որ ու տենց Միստր Բինը ցես փորձում էր էլի քերել պատասխաններ քերել եւ ինչ ասեց Միստր Բինը։ Well, okay, գիտես ինչ, սա Միստր Բինի մասին չի։ Okay. Սա Խզմալյանի մասին է։ Okay. Լսենք։ 60 տարի ապրելով այս քաղաքում ես համարում եմ, որ Երևանը պետք է լինի մայրա քաղաք։ Մայրը իր որդիներից, իր ընտանիքից ոչ մի բան չի խլում, նա բաժանում է։ Երևանը դարձել է մեգացեֆալ, որը խլում է ուժը։ Այս էց այդ կաթը հավաքում է Երևանը, ասում է մեգացեֆալը։ Ասում է չեն դա, հենց այդ բանը դա կվեստեմ կոնֆետը։ Այտենց ծծկեր չհարգող մայրա քաղաքա դարել Երևանը։ Էլի նախադասին, որ մտածում է երբեք չեմ արտասանի, բայց այդ լիրիկական զեղումը Խզմալյանի, կարծես այդքան դուր չեկավ Միստր Բինին։ Երևանը որպես մայրա քաղաք, որպես մայր պետք է բաշխի, այլ ոչ թե խլի։ Ես հասկացա ձեր միտքը, բայց վերադառնամ գոյուղա դրին։ Բանը։ Վայ Խզմալյան, այն մարդու սրտով գնա էլի, եկել է Անգլիայից, հասել է ստեղ հայրենի իդեալական սովորել։ Խոսանք այդ ծծկեր մոր մասին, որը մյուս հարցերը չի լուծում Երևանը։ Շա, իսկ ովքերով են գնում ընտրություններին, հարցրեց Միստր Բինը։ Արա դե հերիքա էլի Միստր Բին։ Օրը հորը թայ մարդա։ Ներողություն, 1000 ներողություն, Ռոուեն Աթքինսոնը։ Ես գիտեմ, որ դուք պատրաստվում եք 15-ով գնալ ընտրություններին սոցիալ-դեմոկրատ հնչական կուսակցության հետ։ Ինչպես ստացվեց, ինչներ պատճառը, որ դուք որոշեցիք գնալ միայնակ։
Մենք ընդհանրապես հույսուն ենք ստեղծել մեծ դաշենք եւ խոսում ենք 4-5 կուսակցությունների հետ։ Վերջինը մնաց սոցիալ-դեմոկրատական հնչակյան կուսակցությունը եւ մի քանի օր ընդրական փաստաթղթեր անցնելուց առաջ պարզվեց, որ իրանք ինչ-որ տեխնիկական խնդիր ունեն։ Շատ փոքր տեխնիկական խնդիր կար հնչակների մոտ, պարզվեց 75 տարիա այնտեղ մարդ չկա։ Ոչ չկա։ Մի հատ կար 98 տարեկան, բայց այդ ոչ որ երիտեվի ղեկավարներ, այն էլ այդ մաքսիմալ շարժունակ չէր, էլի որ մասնակցել, դա այդքան աշխուժ չէր։ Բայց ոնց որ Խաժակյանի համար տեղ կազատվեց, հա՞։ Չէ, չէ ջան, ոնց որ չենք հասցնում, ներս որ մնացեք մեզ այդ Խաժակյան մյուս անգամ, ներս որ ահ որ միստր Բինիկես լրավիրի, որ չկարողանա միակ Ռոմեն տարբերակը մեր մոտ հայտնվելու, սկզբից գնում ես միստր Բինին, հա՞, Ռոմեն։ Կստացի ուզում եի ասեի, որ միստր Բինը կարող է հորը թայա կամ նույն հաջողությամբ քեզից մի 5 տարի փոքր, ներս որ երբեք չենք իմանա։ Այդ դեմ գերիցա, հա, որ չես ջոգ։ Այո։ Մտածեք պիսը։ Մեր քաղցր գործընկեր Jetman-ը, որը ունի լավագույն եւ մատչելիագույն տեխնիկան Հայաստանում, բայց դրանից ունի նաեւ պահեստ խանութ, հələ մի հատ էլ խանութ բացելու է հեսա Երևան տոնավաճառում, սկսում է մի նոր օնլայն նախագիծ։ Ինչ է կանում, մտնում եք live.jetman.am կայքը, հնարավորություն այնտեղ ձեզ տրվում, դուք ինքներդ առաջարկեք ձեր ուզած տեխնիկայի գինը, տենց բան լսել եք, մտնում եք, մինիմալ գինը արդեն դրած է, դուք առաջարկում եք մի քիչ ավելի ավել, եւ եթե ուրիշ ոչ ոք չի առաջարկում, հենց այդ գնով ձեր ուզած տեխնիկան, ոնց որ ասենք ես էլի, որ իշնում եմ գիլաս եմ առնում, մոտավորապես իմ ուզած գնով վերցնում եք եւ տանում եք տուն։ Հնարավոր է մի քանի հոգի իրենց առաջարկած գնով վերջում վերցնել այդ ապրանքը, որ ուզում էին։ Լավ չի՞։ Հնարավոր է նաեւ ասենք մեգա բաժակ կարողanak վերցնել, ասենք 500 դրամով։ Հնարավոր է Սերգեյ Հավայան շապիկը վերցնեք։ Հնարավոր որ դաժե վերցնեք անվճար ու հենց Սերգեյը փոխտա ձեզ, որ դուք վերցնեք։ Չէ։ Չէ, ես չեմ տա իմ գավայքայի վրա ավել փող։ Իրա գնով կտամ։ Okay, հիմա մենք ունենք խաղարկություն։ Այո, 6 ամիս Jetman Premium բաժանորդագրություն, որը հնարավորություն է տալիս L ավելի լավ գներով 20% ձեռքով։ Ավելի շատ եւ Power Bank 20000 Newton Neuron MAH, ինչ որ ֆիզիկոս կամ էլ մոտ ոնց են չափում Newman։ Okay, ինչա պետք դրամատրամը պետք է ստուդիո, հա, կարոնները արդեն գիտեք, ու ձեր մտքերը։ Հիմա մի հոգի, հա, ընտրում ենք լավագույնը ու իրան տալիս ենք, այս ոնց որ կարակ մի քանի անգամ հեռախոսը զարյատ կանեք, մտածում ենք շատ լավ բան է արշավ գնալու համար, օրինակ մենք արշավ որ գնում ենք, միշտ իմը 10000 նոց է։ Մեկ էլ շատ օգտակար է, երբ հեռախոսը նստում է այդ պահին, մի անգամ զգում եք ինչքան լավ էր մի հատ խնդալու վերնագիր հորինել, որ սա ձեր կյանքում տեղ զբաղեցներ։ Ես 10000, այ երիտասարդ է ձախ կողմից։ Այդ Սմբատյանը ես։ Ես չգիտեմ ինչ եմ անում, բայց անում եմ ինչ որի բան։ Ահա, շատ ավելի լավն էր։ Գնացինք առաջ։ Так։ Խոշոր մարդ։ Գները 1000։ Բոլորս դուխով ապագա կան։ Okay։ Okay։ Ստեղից քանի՞ս է Երևանի գրանցում ունի։ Ահա։ Okay, okay։ Այո, այտենց հաղորդման մեջից է։ Եվ կա վերջին, եւս մեկ ձեռք կարող ենք ընդունել, այո։ Էնա ձեռք։ Նայեք Աբրամյանը նոր ամբրենդ ունի։ Էդո։ Այն որ սա շենքեր առնում, հա, Հովիկ Աբրամյանի դեղը, ա ճիշտ է, ճիշտ է, լավագույն։ Այո, այո։ Ֆիլհարմոնիկա ղեկավարում է տանգերը դիմավորելու։ Okay, okay։ Էլի կապեցինք հաղորդման հետ։ Okay, վերջի երկու ձեռքը, որտեղ դրանք լույսի վրա են գալիս ձեռքերը։ Давай, ձախից ու աջից։ Ռազմինկա, ակենչվից։ Ցույց տվեք։ Ու մենք ընտրելու Ավինյան։ Հա, դες մյուզիկալ ադար։ Ավինյան։ Դա ավիկե ողջունեք տղաներին, նրանք ճիշտ պատասխանեցին։ Եվ Jetman-ից այս նվերը ձեզ։ Դե իսկ Arm Comedy-ն այսօր այսքաններ։ Վերջում դիտեք օրվա վիդեո բոցը։ Բարև ձեզ սիրելի արինակիցներ։ Ես հիմա գտնվում եմ Շվեյցարիայում, Մոնտրե քաղաքում։
շատ գեղեցիկ է, ամեն անկյունները գեղեցիկ շենքեր, լավ կառուցված ճարտարապետություն, տեսեք ինչ գեղեցիկ է լիճը, լճի կողքերը լավ պայմաններ են ստեղծել, որ մարդիկ կարող են գան հանգստանան, ամեն ինչ մարդու համար է, ամեն ինչ մարդն է անում, ինչքան շատ սիրենք մեր երկիրը, այնքան գեղեցիկ կկառուցենք։ Վերջում ուզում էի ասեի, որ այսօր նրանք հետ նստած ենք, սցենար են գրում, մեկ էլ գտա այս խզմալան ինտերվյուն, վերջի պահին, այս պետք չլիներ, այս ինձ խզմալան պետք չլիներ, վերջի պահին մտածի, նարեկ, այս չուակը մի քիչ միստր բինի նման չի, նարեկ ասեց, հա, նման է, ու այդ պահին մենք ժոգեցինք, որ վաղվանից այդ մարդու ճակատագիրը կտրուկ փոխվելու է. Ներողություն ենք խնդրում, մենք վստահ ենք, դուք հիանալի անձնավորություն ենք, բայց ով համաձայն, որ մի քիչ նման է միստր Բինին։ Okay, okay. Իսկ հիմա։ Okay, Rowan Atkinson-ն է։ Տիստրած։ Եվ վաճակը դիշտրակալցում, այսօր մեզ հետ եք ապրեք շատ։